մենք որդեգրել ենք որոշակի ռազմավարություն։ Եվ այդ ռազմավարությունը հետևյալն է, որ անվտանգային ոլորտում ընդհանուր առմամբ մեր ռազմավարությունների հիմքը պետք է լինի լեգիտիմությունը, եւ մենք հետևում ենք այն ռազմավարությանը։ Եվ այն, ինչ այսօր ազգային ժողովը վավերացրել է, ես կարծում եմ, որ մենք պետք է ըստ արժանվույն գնահատենք այդ իրադարձությունը, որովհետև դա չափազանց կարևոր իրադարձություն է, որովհետև մենք դրանով արձանագրել ենք Հայաստանի Հանրապետության տարածքների, լեգիտիմ տարածքների, սահմանների, սահմանազատման սկզբունքները, եւ այդ սկզբունքները պետք է կյանքի կոչվեն։ Եվ գիտեք, ինչու ես սկսեցի ռազմավարությամբ։ Ընդգծելու համար հետեւյալը, որ պարզ է, որ եւ Հայաստանի ներսում, եւ Հայաստանից դուրս կլինեն տեսակետներ, կարծիքներ, կլինեն որոշակի մտածված գործողություններ մեր ռազմավարությունից շեղելու համար։ Մենք այդ ռազմավարությունից չենք շեղվելու, բայց միևնույն ժամանակ նաև հաշվի ենք առնելու, լսելու ենք բոլոր հնարավոր արգումենտները, բոլոր հնարավոր մտահոգությունները, բայց նաև պիտի արձանագրեմ, որ այդ մտահոգությունները հասցեագրելու բոլոր մեխանիզմները վավերացրած կանոնակարգը նախատեսում է, եւ ընդհանուր առմամբ պիտի արձանագրեմ նաև, որ կանոնակարգում սահմանված է ոչ միայն հատվածական սահմանազատման հնարավորություն, այլև սահմանազատման գործընթացը ըստ էության ավարտվում է ամբողջական սահմանազատման գործընթացով։ Այսինքն, եւ ուրիշ կերպ չի էլ կարող լինել, որովհետեւ ամեն հատված պետք է սահմանազատվի, այդ սահմանազատումը պետք է արձանագրվի որևէ կերպ եւ հետագա process-ները իրականացնելու համար։ Իսկ այն, ինչ որ տեղի է ունեցել նախորդ շրջանում, Գիրանց ոսկեպար հատվածում, ես էլ եմ ասում, կան տարբեր գնահատականներ, իմ գնահատականն այն է, որ դա շատ մեծ եւ շատ լուրջ հաջողություն է առաջին հերթին անվտանգային ոլորտում, որովհետեւ հիշում եք, բոլորը ասում էին, թե ինչպես են երեխաները դպրոց գնալու Տավուշի մարզի Գիրանց գյուղում, երեխաները Տավուշի մարզի Գիրանց գյուղում դպրոց գնում են հաճույքով, անվտանգության զգացումով, եւ Գիրանցում դպրոց գնալը վերջին 35 տարում ավելի անվտանգ չի եղել, քան այսօր է։ Եվ մենք այս խնդրի լուծումը ուզում ենք շարունակել, այս իրադրությունը ուզում ենք ստեղծել Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանամերձ բնակավայրերում։